Մինչև օգոստոսի 31-ը երկար սպասված շահավետ եռանկյուն ակցիայի շրջանակում ստացեք բացառիկ պայմաններ դուռ, լամինատ եւ պաստառներ միասին ձեռք բերելու համար։ Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի փոխոսնակներ, հարգելի գործընկերներ։ Պարոն Մեսրոպ Մանուկյանը ցավոք էստեղ չի, հուսամ մեզ հետևում է, որտեղ այստեղից պերֆորմանս ցուցադրեց, շատ հետաքրքիր էր, վերևում նայում էինք։ Անչափ հետաքրքիր էր, խոսեց այդ պերֆորմանսի ընթացքում նաև մարդու իրավունքներից, քաղբանտարկյալներից ու մնացածից։ Խնդրում եմ օպերատորներին մոտիկացնեն, մի քիչ զում անեն, մի հետաքրքիր պերֆորմանս էլ ես եմ պատրաստել։ Հատուկ մեր են քաղաքացիների համար, ովքեր տեսողական խնդիրներ ունեն, տեսանյութում տղամարդ է, որի վզից ջնջիլ է գցած, եւ նրան մի ուրիշ տղամարդ ման է ածում, տանմա ջուր խմելու, հետո տանմա ուրիշ տեղ։ Այս տեսանյութը դուք էլ նայեք, Հայաստան խմբակցություն նայեք, լավ նայեք։ Այս տեսանյութը նկարահանվել է 2000 թվականին, նայում եք։ 2000 թվականին գեներալ Մանվել Գրիգորյանի ապարանքներում, իդեպ Մանվել Գրիգորյանը մահացած է, չէի ուզում իր մասին խոսել, բայց իր նախկին օգնական այստեղից որ պերֆորմանսներ է անում, չեմ կարողանում ինձ զսպել։ Այս տեսանյութի մարդը գիտեք ով է, որ վզից ջնջիլ է գցած ու ձեր գործընկերոջ ղեկավարը ման է տալի։ Գիտեք ով է։ Աշոտ Իսախանյան, ազատամարտիկ։ 90-ից 94 թվականներին մասնակցել է Ղարաբաղյան առաջին պատերազմին։ 5 անգամ վիրավորվել է։ Ինչի համար։ Որ գա ու ձեր գերագույն ղեկավարի Ռոբերտ Քոչարյանի կառավարման տարիներին ձեր գործընկերոջ ղեկավարը Մանվել Գրիգորյանը իր ախրանայի հետ վզից ջնջիլը գցի, տանի ջուր խմելու, տանի բանալ։ Սևակ Խաչատրյանը Էջմիածնից է, չէ՞, այստեղ չի։ Օրինակ ուզում եի Սևակ Խաչատրյանին հարցնեի, հետ եղել է որ Էջմիածնով քայլեք ու տեսնեք որ Մանվելի ախրանան փողոցով վզից ջնջիլը գցած մարդ է ման տալի, ասենք եղել է տենց դրվագ ձեր կյանքում Էջմիածնում, թե չի եղել։ Հարգելի Հանրապետական կուսակցության նախկին ու գուցեև ներկա անդամներ, sense դրվագներ տեսել եք, առնչվել եք։ Պարոն Ղազարյան, Հանրապետական կուսակցության անդամ եք եղել, են մի հատ ելույթ ունեք, ասում եք, մենք հանրապետականն ենք, ուժեղ, չգիտեմ ինչ ուժ։ Էս է եղել ձեր ուժը։ Էս է եղել ձեր ուժը։ Մարդու իրավունքների մասին ձեր պատկերացումները գալիս հանգում են այս ջնջիլին։ Երբ որ դուք գալի մեզ այստեղ մեղադրում եք մարդու իրավունքները խաթարելու մեջ, երբ որ դուք այստեղ գալի մեզ մեղադրում եք ինչ-որ բանի մեջ, միշտ հիշեք։ Մենք քանդել ենք մարդկանց վզին ձեր կողմից գցած շղթաները։ Ընդ որում բառի ոչ միայն փոխաբերական, այլ նաև ուղիղ իմաստով։ Ուղիղ իմաստով ժողովուրդ հասկանում եք, սա 21-րդ դարում տեղի ունեցած բան է։ Հիմա աֆրիկյան երկրներում, երբ որ խոսում են ստրկատիրության կամ բանի մասին, այդտեղ տեսանյութեր են ցույց տալի, բան են անում քանի 100 տարի առաջվա։ Դուք այս ամեն ինչը Հայաստանում արել եք 2000 թվականին։ Ու նկարել եք, հասկանում եք, նկարել եք, որ հետո նայեք, էլի դա ինչ-որ սադիստական ուրիշ բան է, որ բան արվի, որ հիշեք, որ հիշողություն լինի, լավ հուշ լինի, օրինակ մենք ընկերներով միտեղ, չգիտեմ, գնում ենք ռեստորան, միտեղ նստում ենք, մի բան ենք նշում, նկարվում ենք, որ հիշենք, դուք ես եք նկարել։ Ձեր լավ հիշողությունը էսա ձեր լավ հիշողությունը։ Ձեր այդ բանը, որ մարդ ես նոստալգիկ նայում ես, ուզում ես մի լավ բան հիշես, էսա ձեր այդ լավ հիշողությունը։ Տիկին Գրիգորյան, դուք էս խմբակցության ղեկավարն եք։ Պարոն Կարապետյան, ձեր խմբակցության կեսը ստեղից է։ Այստեղից է ձեր խմբակցության կեսը։ Պարոն Ֆարմանյանը, վերադառնալով պարոն Ֆարմանյանին, ասում է, ես իմ անձնական կարծիքը երբեք չեմ փոխում, ճիշտ է։ Այստեղից հայտարարեցիք։ Դա հայտարարելու հետ մի քանի րոպեվա տարբերությամբ արել եք հետևյալ հայտարարությունները։ Կոռուպցիոն դրսևորումներ ՊԵԿ-ում չեք տեսել եւ դրանց մասին չեք լսել։ Ասել եք նաև ձեր անձնական կարծիքի շրջանակներում, որ ապօրինի գույքի բռնագանցման մասին օրենքը ական է տնտեսության տակ։ Այդ էջը անցյալի էջը պետք է փակել։ Ասել եք, փաստացի դուք ձեր կարծիքը ունեք, որը երբեք չեք փոխում եւ չեք էլ փոխելու ապագայում։ Այստեղ շատ խոսվեց մեր ցուցակի 122-րդ համարի մասին, որը իդեպ, երբ որ մարդու մասին խոսում եք ու ինչ-որ պերֆորմանս եք ներկայացնում, գոնե իր զբաղեցրած պաշտոնը ճիշտ կարդալ իմացեք։ Կա մաքսային հսկողություն եւ կա մաքսային վերահսկողություն։ Ու պարոն Ֆարմանյանը, ինձ թվում է, ձեզ կբացատրի դրանց տարբերությունները։ Օրինակ,
Գիտեք որն է տարբերությունը, եթե ձեզ թվում է թե մենք մենակ ձեր հետ ենք sense հարցազրույց ունեցել, չէ, մենք մեր ցուցակը կազմելիս ավելի սուր հարցերով հարցազրույց ունեցել ենք պարոն Սաղոյանի հետ։ Եվ ի տարբերություն ձեզ, որ այստեղից հայտարարեցիք, թե պեկում կոռուպցիայի մասին չեք լսել եւ չեք տեսել։ Պարոն Սաղոյանը ասել է, որ այո, իհարկե, եղել է այնտեղ կոռուպցիա։ Ասել եմ ինչ-որ մի հատ դրվագ նկարագրեք։ Այո, հիմա նկարագրել է այս մարդը հետեւյալ դրվագ։ Օրինակ, էլի հիպոթետիկ օրինակ է, պարոն Ֆարմանյան։ Օրինակ, Պեկ Պաշտոնյան զբաղեցնում է ղեկավար պաշտոն մաքսատներից մեկում, օրինակ Զվարթնոցում, դուք Զվարթնոցում ղեկավար պաշտոն եք, չէ՞, զբաղեցրել, զուգադիպում է, էլի, հիպոթետիկ օրինակ է, պարոն Ֆարման։ Համատեղության կարգով մարդը ունի եւ կամ իր ընտանիքը ունի մաքսային բրոկերական ընկերություն, ձեր ընկերությունը բրոկերական մաքսային ընկերություններ, չէ՞, պարոն Ֆարման։ Համատեղության կարգով հիպոթետիկ օրինակ է, խնդրում եմ բան չանեք։ Հիմա այդ ղեկավար պաշտոնյան, որը իդեպ ստորագրում է հենց բուն մաքսային զննության թղթերի տակ, օրինակ ոնց է ալնում հարգելի քաղաքացիներ, բերում է ինչ-որ մեկը ներմուծում է այս բաժակները։ Այդ մաքսային հսկողության պետը, ինչ էր կամ այդ պաշտոնյանը, մաքսատան պետը որպես այդպեսին ունի շատ լայն շրջանակ։ Կարա սա մաքսազերծի օրինակ 5 եվրոյով, կարա մաքսազերծի 10 եվրոյով, կան տենց մի շարք ապրանքներ։ Հիմա այդ նկարագրված կոռուպցիոն սխեմայի ընթացքում տեսեք ինչ է անում այս պաշտոնյան, որը համատեղության կարգով ունի բրոկերական ծառայություն։ Այն բաժակները, որոնք ներմուծողը դիմել է իր բրոկերական ընկերությունը, մաքսազերծում է 5 եվրոյով, պարոն Ֆարմանյան, այն բաժակները, որը ուրիշ բրոկերական ընկերությունով է եկել, մաքսազերծում է 10 եվրոյով։ Սխեմա է, չէ՞։ Սենց բան եղել է, օրինակ, ձեր պաշտոնավարման տարիներին, պարոն Ֆարմանյան, սենց սխեմա աշխատել է, թե չէ։ Ինձ թվում է, ոնց է չլինի, աշխատած կլինի այսպիսի սխեմա, չնայած չեմ պնդում, որ դուք լինելով մաքսատանը ղեկավար պաշտոն զբաղեցնող անձ, որը համատեղության կարգով նաև ունեցել է բրոկերական մաքսային ընկերություն նման բանով է զբաղվել, քավլիցի նման պնդում չեմ անում, պարոն Ֆարմանյան, վստահ եմ մեր քաղաքացիների ոչ մեկի մտքով էլ չանցավ նման բան, որ դուք կարող է նման բան արած լինեիք։ Բայց ինչևէ, սիրելի քաղաքացիներ, ինչի մասին է այս ամբողջը։ Ինչի մասին է այս ամբողջը։ Պարոն Կարապետյան, ես վստահ եմ, որ դուք այստեղ ներկայացնում եք ձեր լավագույն տեխնացուներին ինչ-որ պաշտոններում։ Եվ եթե ձեր լավագույն տեխնացուները, օրինակ պարոն Ֆարմանյանն են, իմ մոտ շատ հարցեր են առնչանում, որովհետև ընդամենը մի նիստ տևեց, որպեսզի այսպիսի հետաքրքիր եզրահանգումների մենք գանք։ Շատ հետաքրքիր եզրահանգումներ։ Ես իհարկե հասկանում եմ, թե դուք ինչ եք փորձում անել ընդհանուր գլոբալ քաղաքական առումով։ Դուք փորձում եք կրկնել այն բոլոր թեզերը, որոնք որ մենք ասում ենք, TRIP-ի մասով։ Դուք փորձում եք կրկնել այդ թեզերը ապօրինի գույքի բռնագանձման մասով։ Դուք ունեք շատ լավ աշխատող back office, նստած այն իսրայելցի քաղտեխնոլոգները, եթե դեռ աշխատում են կամ չեն աշխատում, չգիտեմ, բայց այնուամենայնիվ այդ մարդիկ աշխատում են, այդ մարդիկ ձեզ տալիս են այդ թեզերը, բայց խնդիրը գիտեք որն է, պարոն Կարապետյան։ Խնդիրը արժեքային անհամատեղելիությունն է, որտեղ ինչքան էլ իրանք ձեզ թեզերը գրեն ու ճիշտ է, միևնույն է պարոն Ֆարմանյանը, երբ որ ստեղ է իրան համապատրաստից հարց է գալի, ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենքին ո՞նց է վերաբերվում։ Պարոն Ֆարմանյանը միանշանակ ասել է՝ «Վատ, դա պետք է չեղարկել, ոնց, բա մեր ղեկավար Գագիկ Խաչատրյանից տները վեկալ եք, ես չեմ հասկանում»։ Այդտենց է ալնելու, պարոն Կարապետյան, այդքանը հիշել չի լինի, որտեղ մեր դեպքում, երբ որ մենք այդ ամեն ինչը ասում ենք, մենք դրան եկել ենք օրգանիկ ճանապարհով։ Դա մեր գաղափարախոսությունն է, մենք դրա շուրջ ենք հավաքված։ Դուք չէ, դուք դրա շուրջ չեք հավաքված, ձեր խմբակցությունը դրա շուրջ չի հավաքված։ Ձեր խմբակցությունը հավաքված է նրա շուրջ, որ ձեր հորեղբայրը ունի շատ փող, ունի շատ ընկերություններ եւ ձեր խմբակցության մեծ մասը աշխատել է այնտեղ։ Դրա շուրջ է հավաքված ձեր խմբակցությունը։ Ու հիմա այս համաբանը ինքը չի աշխատելու այս համակարգը։ Առաջիկայում էլ չի աշխատելու, որտեղ էլ եմ ասում, սա ձևացնել չի լինի։ Անհնար է ուղղակի ֆիզիկապես սա ձևացնել։ Բայց պարոն Ֆարմանյան, այս հիպոթետիկ օրինակների մասին եկեք ասեք, էլ հեչ եղել է, որ իմանաք։ Մարդը մաքսատանը ղեկավար պաշտոն է զբաղեցնում, ունի մաքսային բրոկերական ընկերություն ու բան է անում, տենց փող է աշխատում, էլ իր բրոկերական ընկերությանը պասեր է տալի։ Ու առհասարակ այն մարդիկ, ովքեր որ չեն դիմում իր բրոկերական ընկերությանը, շատ ծանր պատժվում են մեծ մաքսատուրքերի վրա։ Ու նաև մեր ցուցակի 122-րդ համարի մասին, որ խոսում եք, հարգելի գործընկերներ, խնդրում եմ եկեք ասեք այդ մարդու ենթակայության տակ ինչ է եղել։ Եղել է որևէ մաքսատուն, եղել է որևէ մաքսակետ, ինչ է եղել։ Եկեք դա բացատրեք, եւ ես հասկանամ դա
Իդեպ ընդհանրապես խնդիր չեմ տեսնում, եթե այստեղ նստած մեզնից յուրաքանչյուրի մասով, էլի ինչ ունեք ու ինչ գտնեք։ Այստեղից մի անգամ չի որ հայտարարել, ասեմ գտեք իմ պաշտոնական օրենքով հաստատված եկամուտներից 1000 դրամ ավել, ամենավերջին պատասխանատվությունը պատրաստ եմ կրել։ Իսկ դուք